բոլորին։ Այսօր մենք անելու ենք Արգենտինայի կարիերա, ճիշտ է, ես համակարգիչ չունեմ, դրա համար հեռախոսով եմ անելու, բայց որ հուսով եմ կպարգևեմ այն խաղը, որը համակարգչով։ Առաջի խաղը մենք խաղալու ենք Արգենտինա, Նորվեգիա։ Շնորհակալություն ձեզ, որ դուք ինձ օգնեցիք հասնել 300 բաժանորդ։ Հիմա մենք բաժանորդագրվում եք իմ ալիքին, որ շուտ հասնենք 1000 բաժանորդ, լայքում ենք վիդեոն։ Իսկ մենք գնացինք մեր խաղին։ Տեսնենք Արգենտինան կկարողանա չեմպիոն դառնալ։ Անելու եմ մի վիդեոյում երկու խաղ, հիմա մենք խաղալու ենք երկու խաղ, հետո մյուս վիդեոյում կանեմ էլի երկու խաղ։ Հիմա միանա և կարողանանք խաղալ։ Սկսեց մեր խաղը, մենք սկսեցինք։ Այստեղ պաս ենք տալիս Մեսսիին, Մեսսին գեղեցիկ հարվածով գոլ է կատարում 5-րդ րոպեին։ Չենք նայի գոլերը, որ ավելի հետաքրքիր լինի։ Շատ խաղանք էլի։ Այստեղ փորձում ենք խլել Նորվեգիայի ձեռքից և ստացվում է Դեպաուլ, Ալվարեզը բացվում է և պաս ենք տալիս Մեսսիին, բայց խաղից դուրս չկա և կարողանում ենք գրավել դարպասը նորից ևս մի անգամ նույն ուդարով։ Շատ լավ Արգենտինայի խաղացողներին, նաև Մեսսին, որը Մեսսին է երկու գոլ է։ Ձայնս մի քիչ կտրել է, կներեք դրա համար։ Այստեղ էլի փոխան, գոլ, ճիշտ է, ինքնագոլ ինձ թվում է եղավ, շատ վատ հարված էր Մակալիստերի կողմից։ Այստեղ կպավ Անգլիայի դարպասապահի ոտքին և գոլ մտավ։ 1-1, փորձենք անցնել հաշվով նորից։ Սկսեցինք վատ խաղալ, ոնց որ թե տակ լավ։ Այստեղ էլ մենք կանոնների խախտ, չէ, մենք չենք արել կանոնների խախտում, նրանք են արել նորից։ Վայ, այստեղ շատ վատ պաս ենք տալիս դեպի Բելինգեմին, Բելինգեմից Քեին և նորից Բելինգեմ, տակ լավ, Ֆիկուն շատ լավ պաս է տալիս դեպի Դեպաուլին, Դեպաուլը Մակալիստերին։ Մարտինես, շատ գեղեցիկ անցանք։ Այստեղ պետք է անցնենք նորից այսպես։ Մակալիստեր հարված և հիասքանչ գոլ է խփում Մակալիստերը։ Շատ ուրախ եմ, որ Մակալիստերին ես կարողացա մտցնել խաղ։ Շատ լավ խաղ էր։ Ես չէի սպասում, ինձ թվում էր ես կկարողանամ Մակալիստերով, Մարտինեզով, կներեք, ծուր անել, բայց ծուր խփել, բայց ոչ։ Այստեղ նորից չի ստացվում։ Բուկայո Սակա պաս է տալիս, անունը չհասցրեցի կարդալ։ Այստեղ Մեսսին, ինձ թվում է խաղից դուրս է Մեսսի։ Այստեղ բացվեց Մեսսին։ Ես ուզում եմ Մեսսին էլ գոլ անի։ Մեսսի կպնում է Ֆերնանդեզի ոտքին։ Այստեղ նորից Մեսսիին ենք պաս տալիս, Ալվարեզ և ինչ ենք անում, շատ վատ հարված։ Այստեղ, բայց կարող ենք անկյունային, նորից շատ վատ, գնդակը հասնում է Մեսսիին, Մեսսին ուդար է անում և հիասքանչ գոլ, վերջակետը դնում ենք։ Լիոնել Մեսսի, անկարամես։ Տեսնենք այս խաղի գոլը։ Մոտիկ էր, բայց դե էլի գոլ կատարեց։ Այստեղ կարող եմ մի հատ էլ խփենք։ Չէ, ինձ թվում է չենք էլ հասցնի։ Այստեղ Բելինգեմի խլում ենք, չենք կարողանում խլել, կներեք, այստեղ խլում ենք։ 3-2 հաշվով կարողացանք Անգլիային հաղթել։ Հիմա այստեղ տեսնենք, թե որ թիմերին են անցել և մյուս վիդեոյում ում դեմ ենք խաղալու։ Ինձ թվում է այնտեղից անցել է Բրազիլիան, այնտեղից Ուրուգվայը և այնտեղից ինձ չտեսա Թուրքիան ում դեմ էր, բայց Սենեգալը, ինձ թվում է Թուրքիան էր անցել։ Ինձ թվում է մենք խաղալու ենք մյուս վիդեոյում Արգենտինա Թուրքիա խաղը, բայց հիմա կտեսնենք։ Այո, ես ճիշտ էի, մենք մյուս վիդեոյում խաղալու ենք Արգենտինա Թուրքիա խաղը։ Թուրքիան 3-1 հաշվով Սենեգալին հաղթել է։ Ֆրանսիան է անցել, Բրազիլիան չի կարողացել հաղթի, այստեղից էլ էլի Ուրուգվայը։ Վերջ, այսօր այսքանն էր, հուսով եմ ձեզ դուր եկավ վիդեոն, խնդրում եմ նորից ևս մի անգամ ասեմ, լայքեր դրեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, այսպիսի վիդեոները շուտ տեսնելու համար։ Պակա։